Բրիտանական Oxford Analytics վերլուծական հեղինակավոր կենտրոնը հրապարակել է 2018 թվականի արդյունքներով տնտեսության վրա քաղաքական ռիսկի աստեցության վարկանիշները, որի համաձայն Հայաստանի տնտեսական զարգացումների վրա քաղաքական ռիսկի ազդեցությունը գնահատվել է բարձր, իսկ ներդրումային միջավայրը քաղաքական առումով ոչ բարենպաստ, գրում է 168 ժամն ու շարունակում։ Կենտրոնը կոչ է արել միջազգային կազմակերպություններին և այլ ներդրողներին, դոնորներին խուսափել Հայաստանում ներդրումներ ու ֆինանսական գործառնություններ իրականացնելուց, քանի որ մեծ է հավանականությունը, որ ներդրողները կունենան զգալի կորուստներ, որոնց չափը կախված կլինի տարբեր քաղաքական գործոններից։ Ինչպես ասում են, բարի գալուստ 90-ականներ, արձանագրում է Թերթը։ Բարի օր, 5-րդ ալիքի ուղիղ եթերում աշխատանքն է սկսում օրագիրը, ծանոթանանք մամուլի մյուս նորություններին։ Հրապարակը գրում է 3 տարօրինակ տեղեկություններ էին հասնում Ղազախստանի մայրաքաղաք Նուրսուլթանից։ Նախ ասացին, որ Նիկոլ Փաշինյանը այցը որոշել է ընդհատել ու վաղաժամ վերադառնալ Հայաստան առանց հայ գործարարների հետ հանդիպմանը մասնակցելու։ Մի աղբյուր էլ պնդում էր, որ պատճառը Պուտինի հետ հանդիպման չկայանալն է, մյուսը շեշտում, որ ԵԱՏՄ հրավիրյալ անդամներին Մոլդովայի և Տաջիկստանի ներկայացուցիչներին առավելություն են տվել Նիկոլ Փաշինյանին հետին պլան մղելով։ Ապա տեղեկություն ստացանք, որ այնուամենայնիվ վարչապետը ճաշին մասնակցել է, իսկ գործարարների հանդիպումն էլ կայացել է, բայց ընդամենը 6 մարդ է մասնակցել ու կարճ է տևել։ Եվ որքան էլ Վլադիմիր Կարապետյանը փորձում էր հերքել և ներշնչել, որ ոչ մի արտառոց բան տեղի չի ունեցել, ակնհայտ է, որ ամեն ինչ հարթ չի անցել, ուղղակի իշխանությունը սովորել է թաքցնել այդ մանրամասները, գրում է Թերթը։ Ըստ 168 ժամի հավաստի աղբյուրի, Ռուսաստանի իրավապահ համակարգը ԴԱՀԿ նախկին ղեկավար Միհրամ Պողոսյանին ազատել է կալանավորումից ու նրա համար սահմանել տնային պայմանական կալանքի խափանման միջոցը, մինչև վերջնականապես կլուծվի վերջինիս քաղաքական ապաստանի հարցը։ Թերթն ուշագրավ է համարում, որ դա տեղի է ունեցել Փաշինյան-Պուտին հնարավոր հանդիպումից առաջ ու մեր իշխանությունները այս ընթացքում ամեն կերպ թաքցրել են փաստը։ Թերթը հիշեցնում է, որ քնչական ծառայությունում ող քրեական գործի շրջանակում նախկին գլխավոր հարկադիր կատարող Միհրամ Պողոսյանը, ով հայտնի է օֆշորային սկանդալներով, ներգրավվել է որպես մեղադրյալ, այն բանի համար, որ օգտագործելով պաշտոնական դիրքը վատման եղանակով առանձնապես խոշոր չափերով գույք է հափշտակել և չարաշահել իր պաշտոնեական լիազորությունները, ինչն առաջացրել է ծանր հետևանքներ։ Ռուսաստանի իրավապահները նախ Կարելիայում ձերբակալել էին Միհրամ Պողոսյանին, դատարանը բավարարել էր նրան 40 օրով կալանավորելու միջնորդությունը։ Սկսվել էր արտահանձնման գործընթաց, սակայն Միհրամ Պողոսյանը Ռուսաստանի իշխանություններին էր դիմել իրեն քաղաքական ապաստան տրամադրելու խնդրանքով։ Փաստի տեղեկություններով իշխանությունների կողմից դատական համակարգում 6-5 սկսելու հայտարարությունն իր նախապատմությունն ունի։ Այս գաղափարը դեռ փետրվարից է քննարկվել թիմի ներսում, սակայն թեման ակտիվացել է միայն վերջին հայտնի իրադարձություններից հետո, երբ որոշվել է արագացնել գործընթացը։ Գաղափարի քավորը ԿՊԱ-ական Վահե Գրիգորյանն ու պատգամավոր Նիկոլայ Բաղդասարյանն են, հենց նրանք էլ որպես փորձագետ ներգրավել են Ռուբեն Կարանզային։ Ըստ Թերթի 6-5-ի կազմակերպման նախապատրաստական աշխատանքները արդեն գրեթե ավարտված են, դրա մասին իդեպ նախորդային խորհրդարանում ակնարկեց նաև Լիլիթ Մակունցը, ինչը հատկապես ընդդիմության շրջանում տարակուսանք էր առաջացրել, քանի որ մինչև այդ 6-5 հասկացության մասին ընդհանրապես ոչ մի խոսք չի եղել, իսկ քննարկումներն էլ ընթացել են իշխանության խոհանոցում, բավական նեղ շրջանակում։ Վերջին օրերին ըստ Թերթի որոշակի զարմանք է նկատվում նաև իշխանական որոշ պատգամավորներ շրջանում, քանզի այս ամենը իրենց համարել է անակնկալ եղել։ Օրագիրը շարունակվում է, իմ հյուրը այսօր Գեորգ Խաչատրյանն է, լրագրող, քաղաքական մեկնաբան, շնորհակալ եմ պարոն Խաչատրյան հրավերի համար, բարև ձեզ։ Եվ մեր զրույցը իհարկե սկսենք այն նորություններից, ինչպես մամուլն էր նշում, իր արամերժ, որոնք ստացվեցին 3 Ղազախստանի մայրաքաղաքից,
Իվերչո վարչապետը այդ ճաշին պաշտոնական մասնակցել է նաև գործարարների հետ հանդիպմանը, բայց այդ հանդիպմանը ընդամենը 6 գործարար է մասնակցել եւ տվել է կարճ լսեցինք նորությունը եւ չի եղել Պուտին-Փաշինյան հանդիպումը, ինչը ըստ էության ակնկալվում էր, թեև վարչապետի մամուլի խոսնակը նշել էր, որ օրակարգում չկար նման բան, բայց ես մեջբերեմ 168 ժամին թերթը հղում անելով Արմեն Աշոտյանին, նշում է, այսինքն Աշոտյանն էր հիշեցրել, որ դեռ մայիսի 17-ին ռուս լրագրողների հետ հանդիպմանը Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ մինչև հունիսի վերջ պատրաստվում է 2 անգամ հանդիպել Ռուսաստանի նախագահին, ապա նաև Վալենտինա Մատվիենկոն էր Պետերբուրգում Արարատ Միրզոյանի հետ հանդիպմանը նշել, որ մայիսի 29-ին Նոր Սուլթանում սպասվում է Փաշինյան-Պուտին հանդիպումը, ձեր կարծիքով ինչ է տեղի ունեցել։ Գիտեք, ինձ թվում է, որ Նիկոլ Փաշինյանը իր վերջի էս հայտարարություններով իրարամերժ, արդեն իրանկատմամբ այդ սառը վերաբերմունք կա, ճիշտ է, իրան ընդունում են որպես Հայաստանի առաջնորդ, բայց նա, ասենք, սկզբից ուզում է հաջողանալ Արևմուտքին, հետո Ռուսաստանին, հետո տարօրինակ հայտարարություններ է անում, այդ ամբողջ ՕԴԿԲ-ի պատմությունը Յուրի Խաչատուրովի հետ կապված, նաև Ռոբերտ Քոչարյանի գործը, իհարկե շատ բացասական ազդեցություն են ունեցել։ Մենք կարող ենք հիշել, հիշում եք, մոտավորապես մի կես տարի առաջ Լուկաշենկոն իր մասին, որ պատմում էր, որ հետո Նիկոլ Փաշինյանը ասեց, ես իրան պատասխանել եմ, բայց հա, որ ասեց, դիտի ինչ ես լեզուդ կուն տվել, հիշում եք, հետո Մեդվեդևի արտահայտություն չէր, այո, Մեդվեդևի ժպիտները Երևանում ծիծաղը, չէ, հիմա էլ սա նշանակում է մի բան, որ իրան լուրջ չեն ընդունում, դուք կարող եք պատկերացնել, նույնիսկ Սերժ Սարգսյանը եթե լիներ իր փոխարեն, որ ասենք իրան մերժեին, Պուտինի հետ չհանդիպեր, կամ Մեդվեդևը ինչ-որ ծիծաղել, չեմ ասում Ռոբերտ Քոչարյանի մասին, սա նշանակում է մի բան, որ մեր առաջնորդին լուրջ չեն վերաբերվում, տարբեր բաներ է ասում, մեկը մյուսին հակասող, մեկը մյուսին մերժող, հասկանում են, որ այս մարդը իր հետ գործ ունենել, կարելի է հիշել, չեն, երևի չեն էլ վստահում, հետո տեսնում, որ ինքը չի տիրապետում, ասենք, թեմային, ինչ է նշանակում այդ երեկվա պատմությունը, հա, Նազարբայևի հետ կապված, Բելավերսկի Պուշայի, դուք ստորագրել եք, չնայած հայտնի է բոլորին, ինչ անա պատմությունը չգիտի, որ ընդեղ եղել է Կրավչուկը, Շուշկևիչը եւ Ելցինը, Նազարբայևին հրավիրել են, նա մերժել է, այն էլ ցուցադրաբար է մերժել, բացեբաց ասել է, ես չեմ գա, կարելի էր, չէ, Նիկոլ Փաշինյանի դրա մասին իմանալ, եթե նա պատմությանը ծանոթ չի, խորհրդականներ ունի, չէ, որ կարող են իրան հուշել, որ Նազարբայևը ընդեղ չի եղել, ճիշտ է, Նազարբայևը դաստիր, ոնց իրակրթությունը, իր դաստիարակությունը թույլ չտվեց բանասի, ժպտաց բան չասեց, բայց երևի անդուր տահաճ պահ էր։ Այս բոլոր պատմությունները վերել են նրան, որ ուղղակի անլուրջ են վերաբերվում մեր վարչապետին։ Եվ հայ-ռուսական հարաբերություններում այս ամենը հաշվի առնելով վերջին 1 տարում ինչ ունենք, որովհետև ակնհայտ իշխանության ջանքերը սիրաշահելու Ռուսաստանին եւ նաեւ ոչ միայն խոսքի ու հայտարարությունների մակարդակով, այլև գործողությունների մենք տեսանք Սիրիա, այո, հումանիտար առաքելություն ուղարկելը եւ այլն, բայց փաստորեն ստացվում է, որ արդյունք չի տալիս։ Ստացվում է ճիշտ հակառակը, այո, որտեղ մեկն է Արևմուտքին երազում, ասենք աչքին երևալ, հետո Ռուսաստանին, Սիրիա մեր իշխանությունները զորք չէին ուղարկել միջև Փաշինյանը, բայց դա էլ չի օգնում։ Նորից եմ ասում, Պուտինը եւ Մեդվեդևը ակնհայտ տեսնում են, որ այս մարդու հետ գործ ունենալը շատ դժվար է, որ ինքը անվստահ գործընկեր է, դրա համար ասենք շատ զգուշ են վերաբերվում, ասենք սառը վերաբերմունք կա Կրեմլից Հայաստան, ինչքան էլ չասի Վլադիմիր Կարապետյանն էլ, Նիկոլ Փաշինյանն էլ, որ ակնհայտ ջերմ եւ այլն, բայց սա արդեն առաջի դեպքը չի, երբ որ Պուտինը չի հանդիպում, ոնց կարելի է գնալ ինչ-որ մայրաքաղաք, հա, այդ դեպքում Ղազախստանի, որտեղ որ Պուտինն է, ու չհանդիպել, դա հնարավոր, ասենք մենք կարող ենք պատկերացնել, այսինքն Նիկոլ Փաշինյանին Նոր Սուլթանում ինչ-որ ուրիշ բաներ էր հետաքրքրում, բայց ոչ Վլադիմիր Պուտինի հետ հանդիպել, այդ ճաշն էր իրան հետաքրքիր, ու վերջ, եթե Պուտինը այնտեղ է, ոնց կարելի է չհանդիպել, ինչքան ուզում է հիմա Վլադիմիր Կարապետյանը ասի, որ ճիշտ է, նախատեսված չի եւ այլ, բայց ինձ թվում է, որ ուղղակի չուզեց։ Իդեպ այսօրվա մամուլում Ռուսաստանի առաջնորդը չուզեց, ես համոզված եմ։ Այսօրվա մամուլում տեղեկություն կա, որ Ռուսաստանի նախագահ Պուտինն է հրաժարվել հանդիպումից եւ նշել է, որ ժամանակ
չունի, հա, ժամանակի սղությունն է պատճառաբանություն ներկայացվել եւ ակնկալվում է, որ այդ հանդիպումը տեղի կունենա հունիսի 6-ից 8-ը Պետերբուրգի միջազգային տնտեսական համաժողովի շրջանում։ Ինչի՞ տեղի կունենա Պետերբուրգում, բայց սրանով Պուտինը ցույց է տալիս, որ դու ես քեզ չեմ ուստա։ Ինչ հարցեր ձեր կարծիքով կլինեն օրակարգում։ Դե համագործակցությունը երևի նույն օդեկաբեն արդեն նոր քարտուղարով գլխավոր Խաչատուրովի պատմությունն էլ շատ բացասական հետք թողեց, ինձ են ռուսական մի հատ արտահայտություն կա, չէ՞, Լոշկին աշլիս ասադը կաստալսը, Խաչատուրովին հանեցին, դրեցին ես Բելարուսիայի, ես զասին, այո, բայց անդուր տպավորությունը մնաց, ինչ էր, մարդու դեմ քրեական գործ հարուցեցին, փորձեցին կալանավորել, բայց մենակ դա չի, ուրիշ բաներ էլ կա, ասենք Երևանում հայտարարություններ են հնչում հակառուսական, դա տեսնում են, չէ՞, Կրեմլից, ել չեմ ասում մարտի 1-ի գործը, դա էլ են հիշում, մի խոսքով։ Եվ ՀԿՊ-ի նախկին Միրան Պողոսյանին արտահանձնելու հարցաոթում կախված է, մամուլում տեղեկություններ կան, որ ռուսական կողմը բավարարել է վերջինիս միջնորդությունը քաղաքական ապաստան տրամադրելու եւ արդեն տեղեկություն կա, որ նույնիսկ տնային կալանքի տակ է, բայց մեր իրավապահները իհարկե դեռ լռում են, պաշտոնական որևէ անդրադարձ այս խնդրին չկա, ձեր կարծիքով, եթե սա իրականություն է, սա ինչ մեսիջ է Հայաստան։ Դուք հիշում եք առաջին անգամ, երբ որ Միհրան Պողոսյանին հրաժարվեց ռուսական կողմը վերադարձնի Հայաստանին, ինչպես էր դա ձևակերպել, որովհետև չի վստահում Հայաստանի իրավական համակարգին, չեք, ամենասկզբից, երբ որ պահանջում էր Երևանը, որ ասենք դեպորտարվի, հա, Միհրան Պողոսյանը, որովհետև չի վստահում, դե էլի տեսնում են, չէ, Երևանում ինչա կատարվում, այս քրեական գործերը, այս դատավորների դեմ բաները, դրա համար ինձ թվում է սա բոլորը մեսիջներ է Երևանին, արդեն այնտեղ Միքայել Հարությունյանն էլ է, չէ, Մոսկվայում, դա էլ կարող ենք հիշել, էլի, ճիշտ է, գործընկեր է, ճիշտ է, ինչպես ասում է Նիկոլ Փաշինյանը, մեր ամենամոտիկ, ամենաջերմ գործընկերն է, բայց արդեն երկրորդ թե երրորդ դեպքն է, երբ որ չի վերադարձնում այն մարդկանց, ում նկատմամբ այստեղ հայտարարված է հետախուզում։ Քրեական հետապնդում, այո։ Շնորհակալ եմ զրույցի համար, շարունակենք մեր զրույցը եւս մի քանի նորություն լսելուց հետո։ Հրապարակը գրում է, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում ինտենսիվ շարունակվում են նոր վարչության ձևավորման քաստինգի աշխատանքները, հավաքվում ենք ամեն երեք օգրասենյակում, այսպես ասած պրայմերիզների, թերթին ասել է աղբյուրը, հավելելով, որ վերջին շրջանում քննարկում են անցումային արդարադատության, ԲԴԽ-ի, սահմանադրական դատարանի ու ներքաղաքական հարցեր։ Նույն աղբյուրի փոխանցմամբ անցումային արդարադատության խորհրդարանական կուրացիան դրված է Լիլիթ Մակունցի վրա։ Հա, մենք էլ փոքրինչ զարմացանք, որովհետև դասական առումով մշակույթն է Լիլիթի մեջ, միգուցե մնացածներից չեն վստահում դրա համար, նկատել է աղբյուրը։ Հարցին ճիշտ է, որ վարչության նիստերից մեկում սորոսականների թևը, որոնցից շատերն են մասնակցում քաստինգին, շատ կոշտ Փաշինյանի առաջ դրել են ԱԱԾ տնօրեն Արթուր Վանեցյանի հարցը, ասել, որ իրենք չեն վստահում նրան և շատ ուղիղ պահանջել վերջինիս աշխատանքային նպատակահարմարության խնդիրը վերանայել։ Փաշինյանը ոչինչ չի ասել, ինչը շատ է ոգևորել սորոսականներին, վերջիններս էլ ավելի են առաջացել դնելով ուրիշների հրաժարականի հարցը։ Աղբյուրը չի պատասխանել։ Հատկապես դրանից հետո էլ Դանիել Իոաննիսյանը սկսել է աչու ձախ ինտերվյուներ տալ Վանեցյանին, մեղադրելով բոլոր հնարավոր մեղքերի մեջ, նկատել է թերթը։ «Մի գայթակղեք, միևնույնն է, չեմ պատասխանի», նշել է աղբյուրը։ Ժողովուրդը գրում է, իմ քայլը խմբակցությունը նախորդային ժուչոկներից հեռու կուսակցության գրասենյակում փակ նիստ է անցկացրել, թերթը տեղեկացել է, որ նիստի ժամանակ անդրադարձ է եղել մի քանի հարցերի, այդ թվում լրագրողների գործունեությանը։ Իրավիճակը շտկելու նպատակով որոշում է կայացվել, որ падգամավորները պետք է հարցազրույցներում անընդհատ շեշտեն լրագրողների հետ լավ հարաբերությունների հանգամանքը, փորձելով հարթել իրավիճակը։ Բացի այս, падգամավորները քննադատել են փոխվարչապետ Ավինյանի, որն ապարանում նախկին իշխանությունների ներկայացուցիչների հետ միջոցառման էր մասնակցում։ Պատգամավորներից շատերը դատապարտել են նրա պահվածքն ու հատկապես քնչական կոմիտեի նախկին նախագահ Աղվան Հովսեփյանի հետ քեֆանելու հանգամանքը, նշում է թերթը։
Հրապարակը գրում է սպիտակավոր եկեղեցի Նժդեհի գերեզմանին այց, նշանային համակարգով վերադառնում են ակունքներին, ասաց հանրապետականը, նկարագրելով մայիսի 28-ին հանրապետականի օրը։ Իսկ սպիտակավոր եկեղեցին բավականին բարդ ճանապարհ ունի, եթե ոչ ոտքի, ապա գոնե Վիլիսի։ Չնայած դրան, հանրապետականի հեղափոխական ուխտագնացությունը մարդաշատ է եղել։ Բոլոր կարկառուն հանրապետականներն ու գործարարները, մարզերի կառույցները ներկա են եղել, սակայն շեշտը դրված է եղել երիտասարդ սերնդի վրա։ Վերելքին մասնակցել են իշխանությունից հետո հանրապետականին անդամագրված երիտասարդները։ Ուխտագնացությանը հաջորդել է տոնական ճաշկերույթ, թամադան եղել է Սերժ Սարգսյանը, ասաց, որ վերադառնում է, հետաքրքրվել է թերթը։ Նախ ինքը չէր գնացել, որ վերադառնար, բայց մոտեցումը հիմնականում գաղափարական վերհուշային էր, Աշոտ Նավասարդյան, Վազգեն Սարգսյան, Անդրանիկ Մարգարյան, ոնց որ բանակի քաղաքական քեֆ, նկատել է աղբյուրը։ Օրագիրը շարունակվում է, պարոն Խաչատրյան, այժմ անդրադառնանք Հայաստան-Արցախ հարաբերություններին, այդ հարաբերությունները կարծես թե ոչ անգամ հարթ են ընթանում, դատելով մեր վարչապետի մի քանի շատ կոշտ հայտարարություններից։ Սասուն Միքայելյանը հրապարակի հետ զրույցում անդրադարձել է Արցախում հակահեղափոխական օջախ ձևավորելու մասին Փաշինյանի հայտարարությանը և նշել է, գիտեք ոնց, ուժեր կան, որ իրենց չափն անցնում են, հատկապես նման ուժերը նախկինում իշխանություն են եղել։ Եթե հիշում եք, ես մինչև հեղափոխությունը ազգային ժողովի ամբիոնից ելույթ եմ ունեցել ու իրենց ասել եմ, որ այս ժողովրդին դուք եք ուղարկել հրապարակ, մենք չենք անել, ահա այսպես է կարծում Սասուն Միքայելյանը, և նա նշել է, թե պետք չէ այդպիսի քայլեր անեն, այդ ուժերը իրավունք չունեն այդպիսի քայլեր անեն, թե ինչ քայլեր իհարկե չի մանրամասնել։ Հիմա ինչ ուժերի մասին է խոսքը ձեր կարծիքով և ինչու է նոր իշխանությունը շարունակ հակադրության մեջ մտնում նախկին իշխանության ներկայացուցիչների հետ և ահա հասել է դա նաև Արցախ։ Ես ճիշտ ասած չգիտեմ, որ ուժերի մասին է խոսում Սասուն Միքայելյանը, բայց ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանի դուրը չի գալիս այն, որ Արցախ չի տեղափոխվում այս թավշա պերֆորմանսը, որը որ Երևանում էր անցած տարի, որ այնտեղ ամեն ինչ հանգիստ է, մանավանդ նրան զայրացրել է այն, որ Բակո Սահակյանը եկել է Երևան և երաշխավոր է, ասենք, հանդես եկել Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ, նույնիսկ եթե հիշում եք, 3 օր առաջ Ջիվան Աբրամյանի շրթերից կարելի է ասել, որ իր դա Նիկոլ Փաշինյանի, ես համոզված եմ, դա որ Նիկոլ Փաշինյանի մտքերն է, գնանք Արցախ, գրուխը ցխենք քարով եւ այլ եւ այլ, չեն հասկանում մարդիկ, որ գրություն ունի ընկերություն, որ մարդը ուղղակի եկա, ինչ նշանակում Բակո Սահակյանը ով է, սենց բաներ են ասում արդեն, ինքը ով է, որ եկել է Քոչարանին պաշտպանում, ես ինչ նշանակում, սենց վատ հարաբերություններ Արցախի հետ մեր մոտ չի եղել, և ձեզ կարող եմ ասեմ, որ սասնածրերը ես այցը վերջի Ստեփանովսկի ավտոերթը, այո, ավտոերթը, հա, դա էլ է, դա ես ինչա, ասենք ինչ որ ահաբեկչական խմբեր կարող են Երևանից գնալ պահանջել ինչ որ փոխել իշխանությունը, Արցախում կա օրինական իշխանություն, որը ընտրվել է, որը ընտրել է ժողովուրդը, ինչքան էլ չասեն նախկին են, ներկա են, ապագային, չգիտեմ, հանգիստ նորմալ կյանք է ընթանում Արցախում, ստեղից ինչ որ անընդհատ ուզում են փոխեն, թե ինչ անեն, հետո ասում են նախկինները ինչ որ դավադրություններ են, այո, դավադիր պատերազմ, հա, այդպեսի դավադիր պատերազմ, եթե դու գիտես ովքեր են, ասա, եթե չգիտես ինչի է սերի այդ միֆերը, որոնք 10 տարի մարդկանց գլուխը լցնում է իր տարբեր հարցերով, էլի նորից շարունակում ես, որ դավադիր ուժերի մասին է խոսքը, որ ուժերն են պատրաստվում հող հանձնել, այդ Վիտալի Բալասանյանն է հող հանձնողը, թե Արշոնն է հող հանձնողը, թե Լևոն Մնացականյանն է, թե Բակո Սահակյանը, այդ մարդիկ, որոնք արուն են թափել Ղարաբաղում, ազատագրել են Արցախը, հիմա ինչա պետք է պատրաստում են հող հանձնել։ Այսինքն սա մանիպուլյացիա է ձեր կարծիքով, նպատակը ո՞րն է, վարկաբեկել Արցախը ռազմաքաղաքականության, ինչու՞։ Դե արդեն սա երևի ինչ որ Ադրբեջանի հետ ինչ որ պայմանավորվածություններ գոյություն ունեն, էլի վերելակներում երևի, չէ՞ որ Նիկոլը ասում է, չէ՞ Փաշինյան, որ ինձ ես մանդատը չունեմ Արցախի փոխարեն բանակցություններ վարելու, ինչը էլի զարմանալի է, այսինքն ինքը ամբողջ պատասխանատվությունը վերցնում է իրանից, տեղափոխում է Արցախի ժողովրդի վրա մի կողմից, մյուս կողմից էլ ճոճորում է Արցախում իրավիճակը, որ հետո ասի տեսակ, այսինքն բաներ կա, ինչով վերջացավ,
Միանշանակ սա է, եւ ես համոզված եմ, որ սա Նիկոլ Փաշինյանի ոնց ասեմ, եթե մենք գիտենք, որ ասենք անցած տարվա դեպքերը Երևանի, հա, այդ Թավշա հեղափոխությունը, իշխանափոխությունը ավելի ճիշտ, ինչ որ սցենար գոյություն ունի, ինձ թվում է սա դրա մի մասն է, որտեղ Արցախում իրավիճակը այս 25 տարվա մեջ ոչ ոք չէր ցենց ճոճորում։ Նիկոլը առաջինն է սկսել սա։ Սա միանշանակ ինչ որ մի բանի մաս է, ես դենց եմ կարծում։ Սա ռիսկեր է պարունակում նաև հենց եւ առաջին հերթին անվտանգության տեսանկյունից, ու մենք տեսնում ենք, թե ինչպես է հակառակորդը արդեն իսկ օգտվում այս իրավիճակից։ Զորավարություններ է սկսում հենց սահմանի մոտ, հենց այն ժամանակ, երբ որ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է ինչ որ դավադիր ուժերի մասին։ Երբ որ սասնացները ավտոերթ են կազմակերպում այնտեղ, երբ որ Վիտալի Բալասանյանի մեքենա խոզարկության է ենթարկվում Երևանում, բա կարելի է սենց բաներ անել։ Նաև խնդիրներ կան հանրությանը այսպես կրկին բաժանելու հայաստանցի հարաբաղցի, այ դրա ռիսկերից կուզեմ խոսենք, որովհետև մենք կարծես թե գոնե վերջին 10 տարիներին եւ փորձել ենք, հա, հաղթահարել այդ բևեռացումը, այսքան սուր չէր, որքան այս փուլում ենք տեսնում։ Սուր էր մարդ 2008 թվականի գարնանա։ Այո, 2008-ից այս կողմ քայլ առ քայլ։ Ես շատ լավ հիշում եմ, ես լուսաբանում էի Լևոն Տեր-Պետրոսյանի հանրահավաքները, երբ որ հանրահավաքներից մեկում նա ասաց, հիմա հարապարակում կա ավելի շատ մարդ, քան ապրում է Ստեփանակերտում։ Հիմա ինչ է, այդ Ղարաբաղի խաթեր Հայաստանը մատաղանենք։ Լևոն Տեր-Պետրոսյանի բարերն է։ Դա 10 տարի, ասենք, չէր հնչում։ Հիմա նորից սկսվել է Ղարաբաղցի, Հայաստանցի, ես լսեցի հաղորդումներից մեկում, որ արցախցիներին մերժեցին ինչ-որ բանկում վարկ տրամադրել, որ տաքսու վարորդը լսելով Ղարաբաղի բարբարը դուրս է հանել ուղևորներին Երևանում։ Դա իրական դեպք է։ Այո, ես վերջերս ա եղել, ես Ջիվան Աբրամյանի խոսալուց հետո։ Այսինքն, ելի նորից այն ինչ որ եղել է 90-ականների կեսին, վերջում 2008-ին Ղարաբաղյան կլան եւ այլ եւ այլն։ Այսինքն նորից վերադառնում ենք Տեր-Պետրոսյանի թեզերին, որը ինչքան հայտնի է, Նիկոլ Փաշինյանի, ասենք, քաղաքական կնքահայրն է։ Էլի Արցախի, ասենք, Երևանի Արցախի այդ հարաբերությունները փչացնելու միտում հատուկ արվում սա։ Եվ ուշագրավանջադարձ կա փաստորաթերթում, այդ ձեր նշած հայտարարության առնչությամբ Ջիվան Աբրահամյանի թերթն արձանագրում է, որ թեև քաղաքացիական պայմանագիրը իր կապը հերքեց այդ անձնավորության հետ, բայց ամեն դեպքում քաղաքական գնահատականներ չեն հնչել, գոնե առայժմ իշխանությունը ընդամենը սահմանազատել է գլուխ ցխողներից իրեն, ինչը հիմք է տալիս ենթադրել, որ այս խմբակը այնուամենայնիվ անուղակիորեն խրախուսվում է հեղափոխական թիմի կողմից։ Բայց այսինքն դրոշները հիշում եք իմ քայլի եւ քաղաքական քաղաքացիական պայմանագրի իրանց հանրահավաքին։ Տվյալ երիտասարդը նաեւ Քարոզ Արշավին է մասնակցել եւ այդ կադրերը ինքը երբ որ ասում են, որ մենք իրանց հետ կապ չունենք, հա, Ալեն Սիմոնյանը միանգամից համացանցում միանգամից հազարավոր նկարներ հայտնվեց Նիկոլ Փաշինյանի հետ։ Եվ խնդիրը այստեղ այն մասին է, որ կոնկրետ քաղաքական գնահատական չի տրվել այդ հայտարարությամբ։ Ես ավելին կասեմ, իսկ ինչու իրենք ձերբակալված չեն միջև հիմա։ Հրավիրել են ոստիկանություն, մի ժամ քարոզ են կարդացել, ազատ են արձակել։ Սա խուլիգանություն չի, սա էքստրեմիզմ է։ Իսկ դրա համար կան համապատասխան հոդվածներ, չէ՞, իսկ ինչ է նշանակում։ Կանչեցին, մի ժամ զրուցեցին, ազատ արձակեցին, դուրս եկավ ու միանգամից եթեր դուրս եկավ ու նույն բաները սկսեց կրկնել։ Ես պաշտպանում եմ իմ սահմանադրությունը, ինքը սահմանադրությունը ես համոզված եմ չի էլ կարդացել։ Եվ մեկ րոպե ժամանակ ունենք, կարճ անդրադառնանք այն process-ների, որոնք ընդնանում են data իրավական համակարգում, vetting-ի մասին է խոսքը, այդ մեխանիզմը փորձ արվում ներդրել անցումային արդարադատության շրջանակում, ձեր կարծիքով ի՞նչ է տեղի ունենում։ Տեղի է ունենում այն, որ Նիկոլ Փաշինյանը փորձում է data իրավական համակարգը սարքել գրպանային։ Ազգային ժողովը արդեն գրպանային է, կառավարությունը արդեն գրպանային է, մնացել է ԶԼՄ-ները եւ data իրավական համակարգը։ Նա ուներ շատ լավ հնարավորություն ամբողջ աշխարհին ցույց տալ Ռոբերտ Քոչարյանի այդ հապարման միջոցը, երբ որ փոխվեց։ Տեսեք, ինչ լավ համակարգ ունենք, նույնիսկ իմ գլխավոր քաղաքական հակառակորդին ազատ են արձակում, այսինքն ես չեմ միջամտում։ Տեսնում եք, ինչքան լավ, նրա փոխարեն ընկավ հիստերիկայի մեջ, փակել տվեց այդ դատարանների դռները եւ դատավորների նկատմամբ բռնություններ, հիշում եք, հա, բրթեցին
այս դատավորը, որ խափանման միջոցը փոխեց հիմա ոստիկանության, ասենք հիմա Թիկնազորովը ման գալիս, այն մեկին, որը որ ամռան էր ազատ արձակել, պարզվեց նա իր քաղաք այդ Թեկնածուի թեզը բոլորը գողացել է, պլագիատում են մեղադրում, այսինքն սա լրիվ ես տենց եմ համոզված, որ սա նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանը փորձում է դատաիրավական համակարգը սարքել գրպանային, այսինքն դիկտատուրա հաստատի, որ լրիվ իր ուզածով լինի, թե որտեղից այդ դատավորներին ճարելու, եթե սրանց ազատի աշխատանքից, ես չգիտեմ։ Իդեպ 3 խորհրդարանում Լիլիթ Մարկունցը հայտարարեց, որ արդեն փաստաթուղթը, հա, վեթինգի հետ կապված, կարծես թե պատրաստ է եւ առաջարկեց մեկ շաբաթվա ընթացքում ընդդիմադիր ուժերին առաջարկներ ներկայացնել, ինչը հարուցեց մասնավորապես Էդմոն Մարուկյանի տարակուսանքը, նա ուղղակի չգիտեր նախ այդ ինչպես է այդ փաստաթուղթը մշակվել, ովքեր են մշակվել, ինչի մասին է եւ ինչ առաջարկներ։ Գիտեք, չէ՞ շտապում են իրանք, շատ շտապում են, ինչի համար։ Միանգամից ուզում են փոխել ամբողջ համակարգը։ Սարքեն լրիվ ենթակա, բայց դա ինչին կբերի։ Ճիշտ է, մեր արդարադատությունը, մեր դատաիրավական համակարգը երբեք չի եղել այսպես լրիվ կատարյալ, եւ զանգել են եւ ամեն ինչ արել են, պարզ է, բայց այս աստիճանի, որ մի հատ որոշման համար այսպես ահաբեկչական գրոհ ա ուղղակի դատավորների վրա, հուսահատչանալու է նրանով, որ Նիկոլ Փաշինյանը լրիվ փոխելու է բոլոր դատավորներին, որ իրան ենթարկվի ամբողջ համակարգը, ես տենց եմ կարծում։ Շնորհակալ եմ զրույցի համար, մեզ հատկացված եթերաժամը սպառվեց, ես հաղորդում եմ եզրափակեմ մինորությունը ընթերցելով փաստորաթերթից, փաստը գրում է, որ Չինաստանի արտգործնախարարի Երևանյան այցի շրջանակում նախագահ Արմեն Սարգսյանը Վան Իի հետ քննարկել է նաև հայտնի Huawei ընկերության հետ համագործակցության հնարավորությունները և այս մասին տեղեկատվությունը հայկական պաշտոնական հաղորդագրության մեջ տեղ չի գտել, ի տարբերություն չինականի, և թերթը արձանագրում է, երբ կառավարությունից իմացել են, որ նախագահը ներդրումների մասին խոսել է այս թեմայի շուրջ, բավականին կտրուկ են արձագանքել այդ փաստին, որովհետև անցանկալի է Միացյալ Նահանգների հետ հարաբերություններում հերթական անգամ տհաճ վիճակ ստեղծել։ Օրագրին այսօր այսպիսին էր, սպասեք մեզ 5-րդ ալիքի ուղիղ եթերում, վաղը առավոտյան 11-ին։